Դավիթ Լևոնյան, ԱՄԵԿ Plus հեռուստաընկերություն, պարոն Փաշինյան, Հայաստանի սուվերեն տարածքի ավելի քան 150 կիլոմետր քառակուսին, ինչպես դուք էիք նշել, օկուպացված է ադրբեջանական զորքերի կողմից, միջազգային համայնությունը ոչինչ չի կարող անմանել, որպեսզի դեօկուպացվի տարածքները, իսկ Ռուսաստանի Դաշնության նախագահը, ինչպես ինքն էր նշել, փայփայում էր Ալիևի հետ հարաբերությունները, քանի որ երկուստեք ունեն փոխադարձ շահեր։ Բնականաբար նաև ՀԱՊԿ-ը և Ռուսաստանը ոչինչ չեն կարողանում այս հարցի շուրջ, ա, խնդիրը լուծ։ Ինչպես եք տեսնում խնդրի լուծումը։ Ես իմ բացման խոսքում ասացի, որ այդ խնդիրների մի քայլանի լուծում չեմ պատկերացնում, և նաև մեր պատմությունը, մեր փորձը պիտի ցույց տա մեզ, որ պետք չի անել կներեք ես բարի համար ափալ-թափալ քայլեր, պետք է հետևական ռազմավարական մոտեցման գնալ առաջ մեր պետության շահերը ապահովելու և սպասարկելու համար։ Մենք արդեն ասել ենք, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, անկախությունը մեզ համար կարմիր գիտ է, բայց նաև մենք այդ խնդիրների ռազմավարական լուծում ենք պատկերացնում երկարաժամկետ, տևական, խորը և համապարփակ։ Այսինքն դա կարող է տարիներ շարունակ այդպես մնալ, այդ օկուպացված տարածքները։ Դեք ինչ, 1994 թվականից ի վեր Հայաստանի Հանրապետությունը ունի օկուպացված տարածքներ։ Մենք օկուպացված տարածքներ ունենք 94 թվականից։ Արծվաշենը, Տավուշի մարզի Պարովակար գյուղի վարելահողերի 70%-ը, Բերքաբերի ջրամբարը, ջրամբարի ձախ ափը միջև Օդնդախ լեռ, որը Հայաստանի ինքնիշխան տարածքն է, Այգի Հովիտ գյուղի տարածքները, Վազաշեն գյուղի տարածքները և այլն, և այդպես շարունակ։ Այսինքն ինչ որ դուք ասում եք, 94 թվից մենք ունենք օկուպացված տարածքներ։ Շնորհակալ եմ։